Ղազարյան, ԿՊ Բաղչության նիստում ըստ էության որոշակի խնդիր է առաջացել, հատկապես հաշվարկների հետ կապված եւ ընտրությունների, այո, ԿՊ Բաղչության անդամների ընտրության, նախ ինչով է սա պայմանավորում, տեխնիկական է եղել, թե այնուամենայնիվ քաղաքական, հա, թևերի բաժանվածության հարց կա։ Այս պայն ես չունեմ պաշտոնական տեղեկատվություն, որը նշանակում է, թե կուսակցության համապատասխան մարմին է, մեզ չի տեղեկացրել այդ մասին, և հետևաբար ես չեմ կարող գնահատական տալ, թե ինչ տեղի ունեցել կամ ինչ տեղի չունեցել, կամ դա լավ է կներեք, թե վատ է, բայց ես ինքս չեմ բացառում որևէ բան, որովհետև նախ քվեարկությունը տեղի ունեցել ավականին բարդ տեխնիկական համակարգերի միջոցով, և հաշվարկը, և մյուս կողմից էլ միջին մասում ձայները բաշխված են եղել բավականին մոտ իրար, մեկ, երկու, երբեմն տարբերությամբ, երբեմն հավասար, և հետևաբար կարող է որևէ տեխնատուրի մոտ հարց առաջանա վերահաշվարկի։ Հիմա վերահաշվարկը եղել է թե չէ, ես այսպես չգիտեմ։ Եղել է ըստ էության և փոխարինվել են, մասնավորապես փոխ վարչապետ Համբարձում Մաթևոսյանը և մեկը դուրս էր եկել, հիմա նրանց Համբարձության ղեկավար Հայկ Կոնջորյանը, և հիմա նրանց փոխարինում է Արսեն Թորոսյանն ու այն նախարարը։ Չէ, դերասած ես էլ եմ մնալ լրատվական միջոցներից տեղեկացել, բայց դա չեն կարող համարել պաշտոնական տեղեկատվություն։ Պարոն Ղազարյան, հակասություններ կան, եթե պարակտում է, այսպես ասես, չափազանցված դարակերպ։ Չէ, հակասություններ գիտեք ինչ կա, ասենք շատ մարդկանց թվում է, թե ասենք բոլոր նրանք, ովքեր հավաքվել են Նիկոլ Փաշինյանի շուրջը, ոչ 20 հոգի, այլ արդեն 200 հոգի, 1000, արդեն մոտ 5000 հոգի, ապա այդտեղ հավաքված են սրբերը, այդպես բան չի լինում, ոնց որ հասարակությունն է հիվանդ ընդհանուր առմամբ, այսինքն հիվանդ են բոլորը, հասարակության յուրաքանչյուր անդամը, կարող ապատահի մեր թիմում իմունիտետը քաղաքական այսպես կոչված հիվանդությունների կազմավարելի բարձր քիչ կան հիվանդներ կամ քիչ հիվանդացած են, բայց սա բոլորս էլ կանք, եթե ամեն մեկս էլ ունենք մեր թերություններ, և ամեն ինչ էլ հնարավոր է, և հնարավոր է, որ նաև շատ հարցերի շուրջ, երբեմն ես ինքս ինձ եմ բռնացրել, որ երբեմն շատ հարցերի, որոշ հարցերի շուրջ ներողություն իմ և իմ թիմակիցների միջև տարաձայնությունը ավելի խորն է, քան իմ և ընդդիմադիր գործընկերների միջև տարաձայնությունը այդ հարցի հետ կապված, սա բնական տրամաբանական բան է։ Եվ հետևաբար, այն հանգամանքը, որ գոյություն ունի մեր կուսակցության մեջ, որ մենք արժևորում ենք, բացարձակապես ենք արժևորում ընտրությունների ինստիտուտը, և այն համակարգը, որ մենք բերել ենք և փորձում ենք արմատավորել, մեր համար դա շատ էական է, և եթե այդպիսի բան տեղի ունեցած լինի վերահաշվարկ, թույլ տվեք նկատել, որ այդպիսի բան չի եղել մեր նորօրյա պատմության մեջ, որևէ քիչ թե շատ լուրջ կուսակցության քաղաքական ուժի մոտ, հետևաբար սա պետք է ապացուցի այն հանգամանքը, թե մենք ինչքան լրջությամբ ենք վերաբերվում այդ ինստիտուտին, ընտրությունների։ Իհարկե, եթե ընտրողը տեսնի, որ մենք կրկնակի այսպես ստանդարտներով ենք առաջնորդվում, չի աշխատի կրկնակի ստանդարտների ինստիտուտը, որովհետև եթե մենք չկարողանանք մաքուր արդար ձևով կազմակերպել մեր ընտրությունները, ապա հարց կարող առաջանալ ընտրողի մոտ, որ ոչ կարող ապատայի այն դեպքում չլինեն այդպիսի բաներ, հետևաբար մենք պետք է ցանկացած հավանական թերություն այդ իմաստով արմատախիլանենք մեր մոտից, որպեսի կուսակցության վարչությունը, որ ձևավորվել է, իր վրա լեգիտիմության իմաստով որևէ միջ չլինի։ Տեսնեն հանգամանքը, որ Կոնջորյանը խմբակցության ղեկավար է, հասկանալի է, ես այլ արձում տալ։ Ասում եմ Պապիկյանի թև կա, Ավինյանի թև կա, այսինքն կոնկրետ անուններ նշվում։ Օրինակ ես ո՞ր թևից եմ։ Դուք կասեք, չգիտեք։ Չէ, ձեր կասեք, դուք շատ բան գիտեք, կողքից նայեք, դուք ավելի լավ գիտեք։ Երեք Ալեն Սիմոնյանը ասում է, ես էլ ալենական թևից եմ։ Ես էլ աղազարյանական թևից եմ, օրինակի համար, շատ ճիշտ ասել Ալեն Սիմոնյանը, ես էլ աղազարյանական թևից եմ, և եթե երիտասարդ որոշ իմ գործընկերները իր հետ ավելի հաճախ են սուրճ խմում, գարեջուր խմում, դա չի նշանակում, որ իրանք իմ դեմ են և ինչ-որ թև են։ Չէ, նկատի ունեմ պարոն Ղազարյան, ձեր անունը օրինակ չի նշվել, Կոնջորյանի անունը չի նշվել, ասում են այդ երկուս է անունը, թևերի որպես հեղինակների անունը։ Ես չեմ կարող ասել, միգուցե հավանական վերահաշվարկը, ասենք, բանա, որոշակի պարզություններ մտցնի այդ կապակցությամբ, ես ինքս չեմ կարող ասել։ Այսինքն հանգամանքը, որ խմբակցության փաստորեն ղեկավարը չի ընտրվել, սա ինչի մասին է խոսում, այսինքն նույնիսկ խմբակցության անդամները չեն ցանկացել, որպեսզի նա վարչության կազմում
Հիմա դա ի՞նչ կապ ունի խմբակցության ղեկավարը, թե խմբակցության անդամները գոնե պետք է ընտրեին իրեն վարչությունը։ Եթե խմբակցության անդամները ընդամենը քանի օք են, երի մի 50-ի կամ կուսակցական թե չգիտեմ, բայց ատրոնները հազար օք են։ Այսինքն Այսինքն վստահության խնդիր կա, լավ չի աշխատել, կարծում եք ձեր ասածը հասունացել է։ Չէ, ես չեմ ասում այդպեսի, բայց կարող է պատահի, ինչ որ մարդիկ դժգոհ են տարբեր պատճառներով, ինչի պիտի անպայման խմբակցության ղեկավարը ասենք դառնա, բոլորովին պարտադիր չի։ Միգուցե ներողություն, միգուցե քաղաք, միգուցե մեր կուսակցական ընկերները գտնում են, որ Հայկ Օնջորյանը շատ լավ եւ իրականում շատ լավ խմբակցության ղեկավար է, բայց հարմար նպատակարմար չեն գտնում, որ ինքը որ լինի կուսակցության ղեկավար կազմում։ Գտնում են, որ պարոն Աղազարյանը շատ լավ պատգամավոր է, բայց հարմար չէ, որ ինքը լինի վարչության կազմում։ Մարդիկ ես կարծիք ունեն, թե ոչ մի փոփոխություն չկա։ Ասում եք, թե որքանով ես հավատարիմ Փաշինյանին եւ ոչ հավատարիմ։ Ինձանից հավատարիմ մարդ Փաշինյանին չկա։ Ու ես չեմ ընդունում։ Պարոն Աղազարյան, եւս մեկ մամուլում տեղեկություն կար, որ առաջիկայում դատախազը գալու ազգային ժողով եւ 3 անձի ընդդիմությունից մանդատն են զրկելու գործընթաց է սկսելու, խոսքը վերաբերում է Սերյան Օհանյանին, Վահե Հակոբյանին եւ Արմեն Չարչյանին, այս մասին քննարկումներ խմբակցությունը ունեցել է։ Ոչ, դեռ չեն ունեցել, որովհետեւ օրինակ ես այս հարցը ձեզանից առաջինքամ լսեցի, չգիտեի։ Չնայած ինչ է իրաց նկատում քրեական վարյուտներ կա այս բաժին կա հա կա ասիք կա հետո բաբա դա ես չեմ լսել եւ հակա քննարկենք ես երևույթին եթե դա հիմնավորված է միանշանակորեն նորմալ են վերաբերվում ես ընդհանրապես իմ նախընտրական ծրագրերում կար որ պետք է պատգամավորի անդերմխելության այդ բանից ազատեն չլինի անդերմխելի ասիք ես մասով քրեական պատասխանատվության մասով ինքը պիտի անդրադառնալ չլինի, ի՞նչ տարբերություն։ Կարևորական, ինչի՞ պիտի ինքը տարավելությունը, հա, որ քաղաքական ճշմարտությունների չընդարկվի, ես չլինի եւ այլ, բայց դա ծիծաղելի է դառնում, որովհետեւ եթե քաղաքական որևէ մեծ ուժ մեծամասնությունը կազմում, ապա այդ հարցը մեխանիկորեն լուծվող հարց է։ Ավելի լավ որ չլինի ինստիտուտը։ Ես ինքս պայքարել եմ դրա դեմ, բայց հիմա հաջողության չհասա։ Դե եթե հիմնավորի դատախազը, դա պիտի հիմնավորի բնականաբար, այս դեպքում մենք մեր քննարկումները կունենանք, հարցեր կունենանք, կճշտենք եւ կկողմնորոշվենք։ Մեկ էլ մեկ հարց է ընդհանուր առմամբ, վերջերս կարծեմ իրազեկ քաղաքացիների միավորումներ 3 հայտարություններ տարածել ըստ որի, որ իշխանությունը զավթելու փորձ է անում, կարծես թե քաղաքացիական պայմանագիրը հաշվի առնելով կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի ընտրության եւ անդամների այդ հանգամանքի սահմանադրական դատարանը փոփոխելու նշանակում է այսպիսի պաշտոնների, որոնք ըստ օրինակ անգամ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մտքով դա չերածնի անգամ մի անգամ այդ մասին ասել էր Դանիել Յովիսյանը։ Չէ, դե ես դա համաձայն չեմ այդ իմաստով, որովհետև Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին ժամանակահատվածի հետ կապված պետք է ասել, որ այդ խնդիրները լրիվ այլ կերպ էին լուծվում, լրիվ այլ կերպ, այլ մեթոդներով, այլ եղանակներով, իսկ այստեղ ասենք ինքը Կոկետ Հովակիմյանը մեր թիմի անդամ է եղել, գաղափարական իմաստով մնում է թիմի անդամ, բնականաբար եւ հետեւաբար այստեղ պատասխանատվության աստիճանը էլ ավելի բարձր պետք է լինի, որպեսզի այդ աշխատանքները կատարվի, եւ հետեւաբար նաեւ ինչ անշարակում իշխանության զավթում։ Շատ լավ տեղեկեք, որ բազմաթիվ տեղական ինքնակառավարման մարմինների ծուսնի ժամանակ, համայնքի ծուսնի ժամանակ մենք մեր թիմը, թիմի ծիկնացում պարտություն է կրել։ Իհարկե ես այստեղ միշտ ասում եմ, այն համայնքում որտեղ ԿՊ-ի տեխնատուն պարտություն է կրել, դա մենք կրենք պարտություն մեր տեխնատուն, իսկ բայց հաղթել է ԿՊ-ն, որովհետև ինքը իր
արժի համակարգի գրողն է։ Հետևաբար, այսինքն հիմա ինչ որտեղ է տեղերում, որ մենք բռնազավթում իշխանությունը։ Սա ասում են արևմտյան ուժերը ներկայացնող հասարակական կազմակերպությունը, սա անհանգստացնող չէ, ի վերջո։ Չէ, անհանգստացնող չի, որովհետև ռուսական քննադատները դիմանում են կարգին։ Որովհետև հենց այդ ազատությունը, որ կա, լրագրողների ազատությունը եւ այդպիսի կազմակերպության ազատությունները միշտ հակադարձ կապով մեր վրա շատ դրական ազդեցություն են ունենում, այդ իմաստով կոնկրետ ես ինձ վրա եմ զգացել։